Ինչ է պատահում, երբ ինչ-որ մեկը վշտի մեջ է։ Տեր Երեմիայի պատմությունը։ Պայմանական անուն է դրված։ Բինգոլայի թաղամասերից մեկում կատաղի մարտեր էին ընթանում։ Շատ մարդիկ էին զոհվել, կանայք եւ երեխաները։ Տղամարդկանց հետ ներգրավված էին այդ կռիվներին։ Տեր Երեմիան այդ քաղաքի գլխավոր եկեղեցու հոգևոր հայրն էր։ Իրավիճակը այդ թաղամասում գնալով վատթարանում էր։ Նրա եկեղեցու անդամներից շատերը զոհվեցին, իսկ նրանք, ովքեր մնացել էին, թաքնվում էին իրենց տներում։ Ի վերջո քաղաքի ողջ մնացած բնակիչները դեպի անտառ նահանջեցին։ Տեր հայրը 100 հոգանոց մի խմբի հետ գնաց եւ նրանք որոշեցին միասին քայլել դեպի հաջորդ երկիրը, որտեղ ըստ նրանց կարծիքի ավելի անվտանգ կլինեին։ Ճանապարհին քահանայի կինը հիվանդացավ եւ մահացավ, քանի որ նրանք միջոց չունեին նրա համար դեղ գտնելու։ Տիրող վտանգի պատճառով նրանք շատ արագ թաղեցին նրան անտառում եւ հետո շարունակեցին իրենց ճանապարհը։ Նրանցից 3 շաբաթ պահանջվեց անտառի միջով դեպի ապահով վայր հասնելու համար։ Մինչ քայլում էին, շատ մարդիկ հիվանդացան, հատկապես փոքր երեխաներ ու տարեցներ։ Ավելի քան 6 մարդ մահացավ, նախքան նրանց ապահով երկիր հասնելը։ Նրանց հաջողվեց մնալու համար գտնել մի վայր, որ տրամադրվեց այնտեղի եկեղեցու կողմից, եւ սկսեցին միջոցներ գտնել, ուտելիք եւ որոշակի գումար հայթայթելու համար։ Շուտով եկեղեցու անդամներից շատերը եկան միանալու նրանց, եւ մի քանի շաբաթ անց Տեր Երեմիայի հետ էին եկեղեցու անդամների կեսից ավելին։ Նրանք դեռ ամեն օր գալիս էին քահանայի մոտ օգնության համար։ Հատկապես կիրակի օրերին նրանք հանդիպում էին միմյանց, միասին աղոթելու եւ Աստծո խոսքը կարդալու։ Շուտով Տեր հայրը սկսեց շատ մտահոգվել որոշ հավատացյալների վիճակի համար։ Չափահասներից ոմանք, ովքեր կորցրել էին ընտանիքի անդամներին, շատ տխուր էին եւ չէին փորձում աշխատանք գտնել կամ գոնե օգնել ուտելիք հայթայթել։ Թվում է, նրանք ընդհանուր առմամբ կորցրել էին հետաքրքրությունը կյանքի նկատմամբ։ Մի կին էլ, որ կորցրել էր ամուսնուն, շարունակ ասում էր բոլորին, որ ինքը լսում է ամուսնու ձայնը, որ խոսում է իր հետ։ Մեկ այլ կին էլ պնդում էր, որ իր որդին չի մահացել, թե բոլորը տեսել են նրա անշնչացած մարմինը։ Տեր Երեմիան էլ հաճախ վատ մղձավանջեր էր տեսնում եւ քնից վեր կենում, հեկեկալով իր կնոջ համար։ Նա նաեւ բարկանում էր, չնայած գիտեր, որ չպետք է դա ցույց տա։ Նա բարկացած էր Աստծո վրա եւ նույնիսկ իր մահացած կնոջ վրա, մահանալու եւ իրեն միայնակ թողնելու համար։ Նա նաեւ խիստ բարկացած էր թշնամու վրա, որ պատերազմ էր սկսել, քանի որ նա չէր կարող բացահայտ ցույց տալ իր բարկությունը, ուստի դա այրում էր իրեն ներքուստ եւ գլխացավեր ու ստամոքսացավեր առաջացնում։ Երբեմն Տեր հայրը ցանկանում էր լաց լինել եւ գոռալ Աստծո վրա, բայց նա շարունակ ինքն իրեն ասում էր, որ լավ քրիստոնյան իրեն այդ կերպ չի դրսևորի։ Ի վերջո, մի օր այդ ամենը նրա համար չափից ավելի ծանր դարձավ։ Նա քայլում էր փողոցով ներքև եւ տեսավ մի կնոջ, որ շատ նման էր իր մահացած կնոջը։ Հանկարծ նա չկարողացավ զսպել արցունքները։ Նա արագ տուն վերադարձավ, փակվեց իր ննջասենյակում եւ ժամերով լաց եղավ։ Դրանից հետո նա երկար ժամանակ խորը քնեց, իսկ հաջորդ առավոտ արթնացավ իրեն ավելի լավ զգալով։ Այստեղ մենք ուրեմն ունենք մի դրվագ, որտեղ կա պատերազմական իրավիճակ եւ այդ իրավիճակում տեղի ունեցող ուրեմն կորստի, տեսարան ընդհանրապես մարդկանց մոտ եւ կոնկրետ քահանայի մոտ, որը ինչպես տեսնում ենք իր վրա էր ստանձնել եւ իր համայնքի հոգացությունը եւ ինքը իր ընտանիքում ուներ վիշտ, այսինքն ինքը կորցրել էր իր կնոջը եւ ավելին տեսանք, ինչ պայմաններում, որ արագ թաղեցին անտառում եւ շարունակեցին, այսինքն ինքը նույնիսկ հետո վերադառնալու եւ իր մահացած կնոջ համար գերեզման այցելելու կամ կարգ անելու ոչ մի հնարավորություն չունի, այդ էլ իր հերթին ավելի բարդացնում է իր վիճակը, քահանայի հոգեվիճակը, ասեմ, որ մենք էլ, այս օրերին ունեինք շատ դեպքեր, մենք ինքներս էլ մի քանի անգամ այդ մեր ճամբարներում գտնվող արցախցիներից իմացանք, որ ամուսինը մահացավ, բերեցին այստեղ Հայաստան թաղեցին, հետո պիտի իրանք հիմա վերադառնան Արցախ ու կանգնած են երկընտրանքի առաջ, ինչ անեն, տանեն,
թողեն, դա հետո ինչպես այցի կան, այսպիսի ծանր վիճակում գտնվող մարդիկ մենք ունենք այսօր մեր կողքին ապրող։ Հիմա եկեք այս դրվագին, հա, այս դեպքին մենք անդրադառնանք արդեն մեր տեսանկյունից, նախ հասկանանք Տեր Երեմիայի վիճակը, թե ինչ փորձառության միջով էր անցնում, որոնք են այն որոշակի տարբեր միջոցները, որ այս պատմության մարդիկ դրսևորում էին իրենց սիրելի մարդկանց կորցնելուց հետո, որտեղ տեսանք, հա, այնտեղ ով ինչ էր խոսում, ինչ էր ասում, քահանայի շուրջ գտնվող կորուստ ունեցած, հա, մարդիկ, եւ արդյոք բնական ենք համարում քահանայի ներքին ընդվզումը Աստծո դեմ հույզերն արտահայտելու ժամանակ։ Խնդրեմ, լսում եմ ձեզ։ Ինչ եք մտածում։ Այս իրավիճակը ապրած մարդկանցից, տուժածներից ամեն մեկը մի ձևի արտահայտեց իր ցավը, մեկը օրինակ ուներ մեղավորության զգացում, ինչպես որ այսպիսի դեպքերում հոգեբանները ասում են, երևի այսօր էլ կասեն, ասում են, եթե դեղերը վերցրած լինեի, ժամանակին հոգ տարած լինեի, կինս չէր մահանա, սա ինքը հնարավոր է, որ ընդհանրապես մեղավորել չէ, որ կինը մահացավ եւ հնարավոր է չէ, ինքը մեղավոր չէ։ Սակայն մեղավորության զգացումը կա, որ ուղեկցում է մարդկանց, երբ որ հարազատ մարդու են կորցնում։ Սա ակամայից ծնվում է։ Մեկ ուրիշը չի կարողանում կապը կտրել մահացած որդու հետ, ինչը նույնպես այդ սուր վշտի արտահայտման փուլին հատուկ դրսևորում է, որ անդադ ինքը իմանալով հանդերձ, որ մահացել է, միևնույն է սպասում է որդուն, ասում է, որ տուն դարձողների հաջորդ խմբի հետ կվերադառնա։ Եվ ամեն մեկի մոտ մի որևէ ձևով վիշտը արտահայտվում է։ Այս ամեն ինչի մեջ Տեր Երեմիան որպես իր կարգավիճակից ելնելով արտավոր է յուրաքանչյուրին հասկանալ, սփոփել եւ այլն, բայց ինքը այդքանով հանդերձ ունի նաեւ անձնական վիշտ։ Ոչ միայն այն, որ կորցրել է համայնքից շատերին, տեսել է մահեր եւ այլն, այլ նաեւ կորցրել է ճանապարհին կնոջը, իր կնոջը, բայց միևնույն ժամանակ, ինչպես դուք եք հաճախ ասում, մշակույթը թույլ չի տալիս, որպեսզի նա մարդկանց շրջանում անկեղծորեն սիրտը բացի եւ նաեւ իր վշտի մասին կարողանա խոսել։ Իր վիշտը անընդհատ կուլ է տալիս, մտածելով, որ իր կարգավիճակին հարից չէ ունենալ վիշտ կամ արտահայտել դա։ Բայց վերջում էլ տեսանք, որ միջադեպը այնպես դասավորվեց, որ Տեր Երեմիան, երբ որ ի վերջո ազատություն տվեց իր արցունքներին, անկեղծ եղավ ինքն իր հետ եւ սիրտը դատարկեց, իր վիշտն էլ փաստորեն անցավ ամոքման այդ փուլը, սրանից մենք մտածում ենք եւ այդպես էլ կա իհարկե, որ քահանա լինի, թե ընդհանրապես ինչ կարգավիճակի մարդ ուզում է լինի, թեկուզ հոգեբան լինի, մարդը պիտի կարողանա իր վիշտը անկեղծորեն ապրի, ոչ թե խեղդի, գցի ենթագիտակցության այդ հետո ծանր հետևանքներ բերի իր կյանքում, այլ իր վիշտը ապրի, որպեսզի կարողանա մնացածներին էլ վշտակից լինել։ Շատ շնորհակալություն Տեր հայր, Տեր Եղեշե, շատ շնորհակալ եմ։ Տեր Թոմա, դուք եք ուզում խոսել։ Եկեղեցու Եգիպտոսյան նպատականներից մեկը ասում է, որ արդյունքը դա ամպ է, մարախուղ է հավատված հոգու վրա, երբ որ արտասվում ես, որ քիչ ոսկում է։ Դե իհարկե Տեր Եղեշեն ինքը ապրի, որ ժողովրդի մեջ ասենք շփվել, ժողովրդի հետ շփվել կարողանում է իր դատողությունները զսպել, բայց բոլոր դեպքերում պետք է մարդը իհարկե անկեղծի հետ եւ ինչ վիճակում ունի, դա էլ ապրի։ Եթե ուզում ես լավ լինել, պիտի լավ լինես, եթե ուզում ես ուրախանալ, պիտի ուրախանաս։ Ոչ թե մտածես, թե սա է պետք կամ այն, որովհետեւ եթե դու լավ ես լինում, հնում այդ մասին շատ են խոսել եւ եկեղեցու հայրենի խորհուրդ էին տալիս, ասենք եթե երբ որ մարդը մեկ ինչ-որ բաներ են հավատել, ասում էին լաց եղի Աստծո առաջ եւ դա բնական բան է եւ իհարկե
մաքրողին մաքրում է եւ թեթևացնում։ Տեր Երեմյանը մարդ ունենալով մարդկանց բոլոր հատկությունները եւ իհարկե նաեւ թերությունները, բայց իր վիճակը իհարկե իրեն պարտավորություն է, իր կոչումը պարտավորություն է, որ ինքը ուրիշներից մի քիչ բարձրացնի, որովհետեւ բոլորի համար ինքը այսպես։ Շնորհակալություն։ Իսկ ինչ եք կարծում, Տեր հայր, այդ ընդվզումը բնական եք համարում քահանայի, այո, որպես մարդ։ Իհարկե բնական է։ Որովհետև ոնց կարող ես ասենք մի բան, եթե հարազատներից սպանում են, մենք ոչ Աստված ենք, ոչ էլ Աստծո սրբություն, որ կարողանանք այն աստիճան Աստծո հետ կապված լինել, որ ինչը բնականով ընտան։ Այդպես արձագանքը չստանալ։ Մենք էլ ենք մարդ, հոգի ունենք եւ բնականաբար ցավ։ Այդ չեմ ասում, որ կողքից այդ վիճակը անպայման սատանան օգտագործում է եւ ուսումնասիրում է։ Կարևորը այն չէ, որ դու սկսես ընդվզել, կարևորը այն է, որ այդ ընդվզումը կարգավորելու կարողանաս դուրս գալ։ Շատ լավ։ Իսկ ինչ եք կարծում, այդ ընդվզումը Աստծո դեմ հույզերը արտահայտելու ժամանակ հենց այդ սատանայի փորձությունն է, թե նորմալ էմոցիոնալ է։ Սատանան միշտ էլ մարդու հետ քայլում։ Ընդհանրապես մարդը իրենից ներկայացնում է 3 ուժերի համադրում։ Մեկը Աստված է, որ իր կողքին է, մեկը սեփական դիտակցությունը իր կողքին, եւ երրորդը սատանան։ Սատանան փորձում է, մենք կամ այդ փորձությունների շնորհիվ մեղքի մեջ ենք ընկնում կամ չենք ընկնում, դրա դեմ պայքարում ենք եւ հաղթահարում մեր աղոթքով դիտակցության պիտան։ Այդ երեքը միշտ ներկա է մարդու կյանքում, Աստված, սատանան եւ իր սեփական դիտակցությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Երկու խոսք կարելի է։ Իհարկե։ Մեր Տեր հայրերը շատ լավ բնորոշում արեցին, մեկ-երկու հանգամանքի ես կուզեի անդրադառնալ, ձեր հարցը, որ արդյոք նորմալ էր նման հույզերը, իհարկե նորմալ էր, ես հիշեցի այս պահին Դավիթ Գևորգյանի հոգեբանի խոսքը, շատ կարևոր հոգեբանական դիտարկում էր արել, ինքը ասեց, չգիտեմ, հոգեբաններից մեկը, անունը այս պահին չեմ հիշում, ասել է, որ անորմալ իրավիճակներին անորմալ արձագանքելը նորմալ երևույթ է։ Եվ ինքը մեջ էր բերել Մասլոուի բուրգը, հոգեբաններին ինձ թվում է հայտնի է, եւ այդ բուրգի վերջին 2 հանգաբանը հոգեվիճակն եմ հիշում, դեպրեսիա եւ ընդունում։ Մնացածները ճիշտ ասած այս պահին չեմ կարող հստակ ասել, ուրեմն այս մարդիկ հոգեբանական այդ տարբեր փուլերը անցնում են եւ ամենադժվար պահը դեպրեսիայից ընդունում այդ տարածությունն է եւ թե քահանան եւ թե նաեւ մնացյալ բոլոր այս կերպարները իրենք գալիս էին հասնում դեպրեսիա եւ այդ ընդունման պահը չկար, իսկ ընդունելու համար անհրաժեշտ էր հենց այդ լացը, այդ էմոցիաների արտահայտումը ինքը բացատրում էր հոգեբանը, որ անպայման շատ կարևոր է, որ մարդը կարողանա այսպես ասած դաշտ ստեղծի դիմացինի հույզերը արտահայտելու, դիմացինի հույզերը վեր նետելու, այսինքն դուրս հանելու համար։ Եվ ընդունման process հենց կախված է հոգեբանական այդ վիճակից, այնպես որ այստեղ տեսնում ենք ընդունումը թե Տեր Երեմիայի, մասնավորապես Տեր Երեմիայի, ով կարողանում է իր հույզերը վերջնական արտահայտել եւ ընդունման այդ փուլն է անցնում, որը հանգստացնում է իրեն։ Իսկ ինչ վերաբերում է այն հարցին, թե սատանայի փորձություններ թե ոչ, իհարկե Տեր հայրը շատ ճիշտ պատասխանեց, համամիտ եմ կիսում եմ իր կարծիքը եւ ուզում եմ ավելացնել, որ ընդհանրապես չարը սատանան հենց
մարդու կողքով քայլելիս, ինչպես Տեր Հայրը ասեց, միշտ փորձում է հարվածել շարժվող քարին, այսինքն այն քարը, որը տատանվում է եւ կարող է գլորվել, սատանան անմիջապես գործում է ազդեցություն է ունենում հենց այդ քարի վրա եւ փորձում է ցած գլորել տատանվող այդ քարը, այնպես որ հուզական այս շրջանում մարդը շատ վտանգավոր իրավիճակում է գտնվում, թե չարի փորձությունը, թե իրականությունը եւ թե ներքին պայքարը մարդու կարող է մարդուն կործանման տանել։ Եվ ի վերջո ողբերգական դեպքերը ինքնասպանություն, այդ վշտից ինքնասպանություն հենց այս ամենի արդյունքն են, որ մարդը չի կարողանում ճիշտ գտնել լուծման բանալին, այդ հույզերը իր ներքին վիշտը արտահայտելու ճիշտ ճանապարհը չի կարողանում գտնել եւ մեր հոգեվորականների, հոգեբանների նպատակը հենց գտնելն է այդ հույզերը եւ դուրս հանելը։ Շնորհակալություն Տեր Հայ։ Հիմա ասենք շատ ճիշտ բան նշեցիք, որ հույզերի ոչ ճիշտ արտահայտման դեպքում հնարավոր է լինել սխալ վիճակ, այսինքն հենց ինքնասպանության ցանկություն, միտում, որը որ օրինակ այսօր մեր հոգեբաններից Անի հետ ենք խոսում, 3 տնայց են իրենք ունեցել, այդպիսի մի դեպքի մասին ենք մենք խոսում առավոտյան, որ այո դա հույզերը սխալ հիմա այս ծանր կորուստների ժամանակ երբ կան ընտանիքներ, որ կորցրել են մեկից ավելի, հա, երեխզավակ կամ ամուսին եւ զավակներ, իրանց մոտ հատկապես կա այդ ցանկությունը, որտեղ այլևս ապրելի մարդ չեն տեսնում այս աշխարհում, այս երկրում եւ այդ ապրումների եւ հույզերի ոչ ճիշտ արտահայտման դեպքում այդ ցանկությունը կարող է գնալով խորանալ եւ հենց մեր գոյությունը, ներկայությունը նրանց կողքին պետք է հենց ժամանակին եւ տեղին լինի, որպեսզի մենք իրենց օգնենք ճիշտ ձևով դուրս բերեն իրենց մեջ կուտակվածը եւ ցավը եւ վիշտը եւ ճիշտ ապրեն այդ վիշտը, որպեսզի կարողանան շարունակեն իրենց երկրային կյանքը։ Այստեղ այն ինչ որ կա մեր համար նորություն չէ, թե ինչ է վիշտը, պարզապես հետաքրքիր մի դրվագ կա, օրինակ Նեհեմիայի գլխում, որտեղ եթե մենք ասենք, որ վիշտը ինչ որ բանի կորուստը սքալն է, այսինքն ընտանիքի անդամի կամ մերձավորի կորուստը, ուզում եմ ասել, որ վիշտ կարող է առաջացնել նաև հայրենիքի կորուստ ունեցող մարդու մոտ էլ, օրինակ Նեհեմիայի գրքում, երբ որ գալիս են Երուսաղեմից հրեաները եւ Նեհեմիան խոսում է իրենց հետ Արտաշես թագավորի մոտ, երբ որ ինքը Պարսկաստան այդ գերության ժամանակ էր եւ պատմում են, որ դեռևս Երուսաղեմը շարունակում է մնալ ավերված եւ տաճարի պարիսպները դեռ փլատակների տեսքով են մնում, ինքը այնքան ծանր է տանում այդ լուրը, որ այդքան ժամանակ ընթացքում ոչինչ չի արվել, ոչինչ չի վերականգնվել, ինքը ստուգ ու վիշտ է ապրում Երեմիան եւ նստում սկսում է լաց լինել եւ Աստծուն առաստված ուղղել իր աղոթքը, խնդրել, որպեսզի իրեն լսի եւ տեսնի իր տառապանքը եւ օգնի, որպեսզի գիտենք արդեն պատմությունը, բայց ուզում եմ ասեմ, որ այստեղ էլ մենք ունենք, որ մի պարտադիր չի, որ մարդկային կյանքի կորուստ լինի, այն կարող է լինել մարդու մոտ նաև այն ամենանվիրականի, սրբության նաև կորուստը, որը որ կարող է մարդուն գցել վշտի վիճակի մեջ։ Եվ ասեմ, որ հենց այսինքն տրավման մշտապես կապված է կորստի հետ եւ մենք կարող ենք կորուստ ունենալ նաեւ առանց տրավմայի, որը շատ հաճախ լինում է երկար հիվանդության մեջ գտնվող մարդու մահվան պարագայում կամ ծեր ծնողների մահվան պարագայում, երբ որ արդեն բոլորը ընթացքում պատրաստված են լինում նրա մահվան երևույթի հետ եւ այդ վիշտը եւ այդ տրավման չեն ապրում։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչպես կարող ենք վիշտը ապրել մի ձևով, որ ամոքում է բերում։ Մարիանա ջան, բայց մի բան կարելի է ասել։ Այո։ Միջև կանցնենք, էլի ամոքմանը մի հարց այդտեղ շատ կարևոր հնչեց, կուզեմ մի փոքր էլ անդրադառնամ, նոր անցնենք։ Հարցը ձեր կողմից հնչած հետեւյալն էր, արդյոք Աստծո արչև հնչած այդ ընդվզումը նորմալ էր, թե ոչ։ Ես այստեղ ուզում եմ նաև այդ հարցի հետ, քանի որ հոգեբանական եւ աստվածաբանական քննարկում է գնում, բերեմ նաև աստվածաբանական մի մոդել, էլի Սուրբ գրքից, որ այստեղ մենք նույն Հոբի գրքում տեսնում ենք, որ Հոբը շատ երկար
խոսեց շատ երկար, հա, ինքը չգիտեմ, վիճեց, բողոքեց, տրտնջաց եւ այդ ամբողջից հետո երկար լռությունից հետո կարծես Աստված ինքը թույլ տվեց, որ այս մարդը այդ ամբողջը իր սրտից դուրս հանի։ Եվ այդ ամբողջից հետո նոր մենք տեսնում ենք Աստծո մենախոսությունը, այդ երկար լռությունից հետո։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է, որ դա ամենաերկար ուղերձն է համարվում Աստվածաշնչում, մարդուն ուղված ամենաերկար ուղերձներից մեկն է, որոշ հաշվարկներով նույնիսկ ասում են մոտավորապես 10 րոպե տևել է, որի մեջ նույնիսկ 70 հարց է հնչել հռետորական։ Ասածս ինչ է, որ նույնիսկ Սուրբ գրքում մենք տեսնում ենք այդ մոդելը, երբ որ դու թույլ ես տալիս, որ մարդը միջև վերջ իր ընդվզումը, իր բողոքը, իր վեճը, իր անհամաձայնությունը թափում է իր սրտից։ Եվ երկար այդ լռությունից հետո նոր դու ինչ որ բան ես ասում։ Այստեղ երևի արդեն ճիշտ ամոքման փուլ է կլինի, որ կարող ես շարունակել։ Շատ լավ, Անդրեաս։ Կներեք, մի հարց կարող եմ տալ։ Այո, իհարկե։ Այդ թույլ տալը ինչպես է արտահայտվում։ Ենթադրենք մարդը ընդվզում է, խոսում է, մենք թույլ տալ, այսինքն խրախուսում ենք, որ ինքը շարունակի ընդվզել, թե չենք ընդհատում, դա ոնց ենք արտահայտում։ Հոգեբանության մեջ մենք տերմին ունենք, հոգեբանության մեջ տերմին կա, որ կոչվում է նորմալիզացիա, հա, երբ որ դու օրինակ մարդուն ասում ես, որ հասարակ բան, գիտես, նորմալ է, որ դու հիմա այս ապրումները ունես, նորմալ է, որ դու չես հասկանում, ինչ հասկանալու բան է, որ ով լիներ, որ կդիմանար, նորմալ է, որ ուղեղիդ մեջ շատ չի տեղավորվում, նորմալ է, որ չես ուզում ապրես, դա այդ նորմալիզացիան երբ կարող խոսքերով ասվի, եւ ուղղակի քո լռությամբ, որ դու ոչ թե ասում ես քավ լիցիր, փակիր բերանդ, օրինակ հոբի ընկերների մոդելը, հա, վարքի մոդելը, ինչպիսին է, այսինքն դու կարող ես եւ լռությամբ եւ գնահատական տալով, որ վերջացրու Աստծո առաջ հանցանք է նման բաներ խոսելը, արի գտնենք ինչ մեղք է արել, որը սա եղավ եւ այլն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա այստեղ երբ որ անցնում ենք ամոքման, այ հետաքրքիր է տեսնում ենք նաև էլի Եսայու մեջ այս հատվածները որ դրված են, մենք նայում ենք ինչ է ասում է, երբ որ բրտի ժամանակ ենք, չէ, ասեցիք, այդ տեքստում էլ, էպիզոդում էլ, չէ, մենք տեսանք, թե ինչքան էներգիա էր խլել քահանայից, հա, այդ իր տառապանքները, այդ վիշտը, եւ երբ որ ինքը արդեն արտասվեց, երկար ժամանակ փակված մնաց, ինքը կարողացավ դատարկվել եւ քնել, հա, քնեց եւ մի ամբողջ օր քնելուց հետո վերականգնված արթնացավ արդեն։ Այս ընթացքում այսինքն այդ այրումը, որ տեղի ունենում ներսից, մենք մեծ քանակով էներգիա ենք մեզ այդ փորձում եւ այդ հյուսվածության, սպառվածության զգացողությունը կարող ունենալ մարդ, որ նույնիսկ ոչինչ չուզենա անել, հա, նույնիսկ ինքն իրեն հարդարել, այդ չեմ ասում շրջապատի հետ խոսելու մասին։ Այստեղ երբ որ մենք արդեն այրված վիճակում ենք, օրինակ ես կարծում եմ, որ այս դրվագին է շատ համապատասխան Եսայի մարգարեությունից այս հատվածը, որ ասել Տիրոջ հոգին ինձ վրա է, հենց դրա համար նա օծեց ինձ, ուղարկեց ինձ ավետարանելու աղքատներին, բժշկելու սրտով բեկվածներին, գերիներին ազատություն քարոզելու եւ կույրերին տեսողություն, հռչակելու Տիրոջ ընդունելի տարին եւ մեր Աստծո կողմից հատուցման օրը, մխիթարելու բոլոր սգավորներին, փառավորելու Սիոնի սգավորներին, որ մոխրի փոխարեն ուրախության օծման ջուրի պիտի արժանանան։ Իսկավորները վհատ հոգու փոխարեն փառքի զգեստի եւ նրանք պիտի կոչվեն ազգ արդարության տունք իբարը Տիրոջ։ Հիմա այս եթե Եսայու մարգարեության այս տողերով առաջնորդվենք, հիմա մեր առաքելությունը ամոքման աշխատանքների մեջ հենց կայանում է նրանում, որ Աստված բոլորիս մեջ իր հոգին է, հա, այսինքն մենք լցված լինելով Աստծո հոգով, շնչով, զորությամբ, մենք ուղղորդված ենք այս մարդկանց օգնելու եւ իրենց մխիթարություն տալու։ Մխիթարություն տալու մեր խոսքով ու աշխատանքով, որ հիմնվելու է այն կենարար, հա, հիմնարար եւ կենարար կետերի վրա, որով հիմա մենք պիտի աշխատենք շատ լավ իմանալով իրենց հոգի վիճակը եւ բոլոր փուլերը, որ իրենք անցնում են։ Հիմա եթե նայենք, թե Այստեղ նայենք, թե ինչ շրջաններ է անցնում մարդը սոքի վշտի մեջ եւ որ ընդունենք, որ դա, ինչպես Անին է ասում, նորմալ է եւ պետք է համբերությամբ զինվենք այս ամբողջ ընթացքում, որպեսզի իրենց ճանապարհը, իրենց ճանապարհորդությունը վշտի անցնեն։ Այստեղ մենք տեսնում ենք ճգնաժամը, հա, այսինքն տրավման, որը իր հետ պատահել է եւ կյանքի ընթացքը։
Եվ փուլ առ փուլ իր մոտ այս ապրումներն ա լինում։ Առաջի կայանը, որի մեջ ինքը անմիջապես տրավմայից հետո ուղղորդվում է, դա ժխտման եւ բարկության շրջանն է, ինչպես որ արդեն խոսեցին, որ իրենք բարկացած են մարդկության վրա, շրջապատի վրա, պատերազմի վրա եւ նույնիսկ Աստծո վրա, էլ չեմ ասում, որ նույնիսկ մահացածի վրա, որ շատ հաճախ բարկանալով ասում ինչու ինձ թողեցիր գնացիր։ Շատ հաճախ լսում եք, չէ՞, մայրերից, որ ինձ թողեցիր մենակ, չտարար քո հետ, կամ հաճախ լսում ենք, թե ինչպես են օրինակ որդիների, եթե որդուց առաջ մահացել է հայրը, հետո որդին, այ մայրը միշտ վիճում է ամուսնու հետ, մահացած ամուսնու հետ, ասելով, որ այնքան էր սիրում տղուտ իրան հետը տարած, այսպիսի մենք նույնիսկ մեղադրանքներ ենք լսում այդ վշտի մեջ գտնվող ծնողի ուղղված մահացած ծնողին կամ մյուսին, որ համարում է, որ իր հետ տարել է, իր զավակին իրենից խլել տարել է, այսպիսի մեղադրանքներ ենք նույնիսկ լսում վշտի մեջ գտնվող այդ բարկության ծայրահեղ վիճակում գտնվող մարդկանց։ Երկրորդ փուլը, երբ որ ինքը այդ ամբողջ հիմա կանցնենք, խոսենք այդ մասին, թե ինչպես են հաղթահարում այդ ժխտման եւ բարկության շրջանը, ինքը եթե հաղթահարում է կամած անցնում է դեպի երկրորդ կայան, որտեղ իր մոտ սկսում է այդ հույս չկայի վիճակը, այսինքն ինքը հույս չունի, իր համար ամեն ինչ վերջացած է, ոչինչ չի տեսնում, որտեղ ինքը կարող է մնալ բավական երկար ժամանակ, 6 ամիս, նույնիսկ մինչև 1 տարի, եթե աշխատանք տարվեց եւ ինքը ճիշտ վիճակում գտնվեց, այդտեղից կարող է իրան ուղղորդվել դեպի երրորդ կայան, որը արդեն իր մոտ նոր մեկնարկների, նոր կյանքի սկսման շրջանն է, որը ամենալավ վիճակն է տրավմա ապրած մարդու մոտ։ Ես տեսա, որ Տեր Լևոնը հարց ունի, այո Տեր Լևոն։ Այո, Մարիանա ջան, այս նկարի մեջ ճգնաժամից հետո նորից գնում է նոր մեկնարկ։ Այսինքն ճգնաժամն է, որտեղ առաջի շրջանը ճգնաժամ ունենալուց հետո, տրավմա ունենալուց հետո ինք իր մոտ սկսում է ժխտման եւ բարկության շրջանը։ Այո։ Հետո հույս չկա, հետո նոր մեկնարկները ամենավերջում է։ Երբ որ ինքը այդ ամենը հաղթահարելուց հետո գնում է դեպի երրորդ շրջան, երրորդ կայան։ Բայց դա արդեն ամոփված վիճակում, երբ որ ինքը նոր կյանքի սկիզբ, նոր պլան, նոր ծրագիր կազմելու արդեն միտում ցանկություն ունի, այսինքն արդեն վերականգնված վիճակում է ինքը։ Շնորհակալություն։ Եվ հիմա հաճախ ասեմ ձեզ, որ երբ որ մենք լսում ենք, որ անմիջապես հատկապես երիտասարդ ծնողները ասում են, որ որդուս կորցրել եմ, ես խոստանում եմ, որ 1 տարի հետո ես նորից եմ զավակ ունենալու եւ այլն, մենք հաճախ ուրախանում ենք, որ ինչքան հայրենասեր են, ինչքան հավատքով են, ինչքան ուժեղ են, որ արդեն հաղթահարել են եւ ուզում են նոր երեխա ունենալ։ Պատկերացրեք, որ դա կոչվում է կեղծ կանուչ, որ դա շատ սխալ է, որ ինքը առողջ վիճակում չի նման արտահայտություն այդ պահին անելու համար, դա հետ չի նշանակում, որ ինքը արդեն հաղթահարել է, այլ դա շատ վտանգավոր է եւ իրեն մինչեւ այս ամբողջ շրջանը ինքը չանցնի, չհաղթահարի, ինքը չի կարող, որովհետեւ այդ ասելուց հետո ինքը շատ արագ նորից ընկնելու է այս ժխտման ու բարկության մեջ կամ անհուսալի վիճակում, այնպես որ մինչև մարդու հետ աշխատանք չտարվի եւ ինքը չգա լրիվ հոգեկան առողջ վիճակում, ինքը նույնիսկ չի կարող այդ թեմայի մասին մտածել, դա ուղղակի ես կարող եմ ասեմ կեղծ վերականգնման արտահայտություն։ Հիմա հերթով հասկանանք, թե որը ինչ է իրենից։ Ժխտման եւ բարկության ուրեմն կայանը դա առաջինն է, որը ուրեմն կորուստ ունենալուց անմիջապես հետո մարդիկ այս վիճակում են լինում եւ հաճախ անզգայացած են լինում եւ չեն գիտակցում, թե ինչ է կատարվում իրենց շուրջ, Նրանք չեն կարողանում հավատալ, որ այդ անձը իսկապես մահացել է կամ այդ դեպքը իրականում պատահել է։ Այդ պահերի նրանք կարող են հանկարծակի սկսել լաց լինել կամ բարկություն դուրս տալ, երկուսն էլ կարող է լինել։ Նրանք կարող են բարկանալ Աստծո վրա կամ այն անձի վրա, որ մահացել է եւ իրենց մենակ թողել։
Նրանք կարող են ունենալ շատ հարցեր, օրինակ, տեսակ տեքստի մեջ էլ, հա, ունենք, եթե դեղերը ինձ հետ վերցրած լինեի, հիմա կինս չէր մահանա, հա։ Եթե այս բան արած լինեի, չէր մահանա։ Այս բաների դեպքում, օրինակ, իմ եղբորս հրամանատարը զոհվեց քելպաճարում, շատ երիտասարդ տղա, փոքր երեխաներ ուներ, մի տղան 5-6 տարեկան էր, մյուսը նույնիսկ 40-ը չէր լրացել, երբ ինքը զոհվեց, եւ հաճախ իր ծնողները, եղբայրը հատկապես, իրեն տանջում էր այդ մտքերը, որ եթե իրենք իրեն հետ պահեին, ինքը չէր գնա, չէր զոհվի, որովհետեւ ինքը բաներ հրամանատար էր եւ իր հանգստի շրջանն էր եղել եւ իրեն ոչ մեկ չի էլ կանչել նույնիսկ, որտեղ այդտեղ հյուսները արդեն ծառայության մեջ են եղել եւ ինքն է անձամբ գնացել եւ եթե իրենք ասում են մենք պահեին, չթողեին հեռախոսը չտայինք, այս չանենք, այն չանենք, ինքը չէր գնա, չէր զոհվի։ Այսինքն մարդիկ հա ունեն այս վիճակը անընդհատ գտնելու պատճառներ եւ իրենց մեղադրելու եւ այս ձևով իրենց ցավը մեղմելու։ Կամ այդ անձը կարող է նաեւ փորձության ենթարկվել գտնելով ինչ որ մեկին մահվան մեջ մեղադրելու համար եւ նա կարող է վրեժխնդիր լինել, սա հաճախ կհանգեցնում է վիճաբանության եւ հարաբերությունների ընդհատման, որն էլ ավելի ուժեղացնում է ցավը։ Օրինակ, կարող է ինչ որ մեկը, այստեղ Սյուզի կխնդրեի մեր հոգեբաններից մի փոքր դրվագով կիսվել վերջերս, չէ՞ Սյուզի, այս հարաբերությունների վատացման հետ կապված մահվան դեպքում, օրինակ ամուսինների մեջ կարա լինի երեխայի կորստի մեջ մեղադրել իրար, որ անուշադիր եղար, հա, երեխուն լավ չպահեցիր, հատկապես ամուսինը կարա կնոջը մեղադրի, այդպեսի դեպք եղել է, երբ որ երեխան ինձ շատ ծանոթ մարդու երեխան ընկել էր 2 տարեկան, ընկել էր տաք եռման ջրով դույլի մեջ, վառվել ու մահացել էր եւ այդ ամուսինը բռնդել էր կնոջը մեղադրելով, որ դու քո անուշադրության պատճառով դու հեռուստասերիալ ես նայել, չես տեսել երեխեդ ուրա գնացել ու ընկել մահացել ու իրենք բաժանման ընթացքում էին այդ իրար մեղադրելու պատճառով, հա, այդպիսի բաներ հաճկամ ամուսինների միջև կարող է խնդիր ունենալ, լինել էլի ուրիշ մեկի մահվան մեջ մեղադրելու շարժառիթով։ Երբեմն մարդիկ հրաժարվում են հավատալ, որ անձն իսկապես մահացել է, այս էլ մենք ունենք, որ նրանք կարծում են, թե նա դեռ այդտեղ է, հաճախ մարդիկ երազում են տեսնել կամ լսել մահացած անձնավորությանը, դա պատահում է աշխարհի բոլոր մարդկանց հետ եւ պարտադիր չէ, որ կապված լինի չար հոգիների հետ, որտեղ մենք սովորություն ունենք ամեն ինչի մեջ ինչ-որ բողոքական բաներ ման գալ եւ օրինակ ես հաճախ եմ լսել, երբ որ մահացած մարդը երազին տանեցրեց մեկի երազի շատ հաճախակի գալիս է, մեր հատկապես զարմանահրաշ տատիները ասում են հոգին անհանգիստ է, ինչ որ բան ուզում է իր հետ տանի, այդ լավ նշան չի կամ իր սիրած շորերը, չգիտեմ, տարեք տվեք եսին ուն, տարեք թաղեք, ու սկսում են ինչ որ լեգենդներ հորինել հոգիների հետ կապված, ինչ որ ուժերի հետ կապված ու մարդկանց գտնել ավելի սխալ վիճակների մեջ, անշուշտ սրա հետ կապված էլ մենք պետք է մարդկանց հետ խոսել, որովհետև հատկապես հիմա այս օրերին, երբ որ մեր մոտ մեր վիշտը շատ թարմ է, իրենք դեռ կարճած են այդ երազներից, այ երազներում իրենց կորցրած զավակներին տեսնելուց, հատկապես անհետ կորածների, երբ որ ես մի ընտանիքում էի, որտեղ անհետ կորած զինվոր կար, ես հիշում եմ իրենց ընտանիքի անդամները երկար խոսում էին իրենց երազներից, պատմելով եւ արդարացնելով, որ իրենց երեխան մահացած չի, որ ինքը հայտնվում է իրենց երազներում եւ ասում է, որ ես ողջ եմ, այստեղ եմ, այնտեղ եմ, ես դեռ գալու եմ ու այսպես ուժեղ կախվածություն էր ես զգացի առաջացել երազներից այդ ընտանիքի անդամների մոտ ու նույնիսկ բան էին նայում մորը թե հետաքրքիր է օրինակ մայրը երբեք իր երեխուն երազի մեջ չի տեսնում, բայց այդ տատիկը որ շատ է սիրում այդ երեխուն, որ շատ է պահել իրան, ինքը ամեն օր իրան երազ գալիս է ու տատիկը տենց իրեն փարատված էր զգում, որ ինչ սիրելի տատիկը։ Այսպիսի մենք վիճակներ ունենք, որը նույնպես կարող է մարդկանց մոտ հոգեբանական շատ լուրջ խնդիրներ առաջացնի, մայրը իրեն մեղադրի, թե ինչի իրեն չի հայտնվում իր զավակը, երբ որ ինքը ավելի շատ է սիրում, ավելի շատ է սպասում, այստեղ էլի դարձյալ շատ
կարևոր աշխատանքի կարիք կա, որը հենց այդ ժխտման եւ վարկության փուլում կարող է լինել երկար ժամանակ մնալ։ Այս փուլը կորուստից հետո հնարավոր է տևի 1 ամիս կամ ավելի երկար։ Այն կարող է սկսվել հուղարկավորության ժամանակ կամ կորցրած հարազատի ընտանիքին մխիթարելու եկող մարդկանց այցելության ընթացքում, եւ լացը եւ հուղարկավորության ծեսերը հաճախ օգտակար են, հատկապես նաեւ օգտակար են այդ հիշատակի արարողությունները, որոնք մարդկանց մոտ բավական սփոփող եւ մխիթարող հատկություն կարող ունենալ։ Ես այդպիսի զգացողություններ ունեցել եմ մորս մահվանի հետ կապված շատ շուտ 84 թվականին։ Եվ ես մի պատմվածք եմ գրել, ես նկարագրել եմ։ 84 թվականին մայրս մահացավ, մորս մահվանից երևի մի ամիս էր անցել, սկսեցի չարանալ ասել եմ։ Ես նոր էի սկսել հավատալ ասում, ես ասում հավատում 84 թվականի մարտ ամսից ես ասում։ Սկսեց այդ ժամանակ մեծ մարդուց գնալ եկեղեցի, 84 թվականի դեկտեմբերի 3-ին մայրս մահացավ, ես մի ամիս անց 85 թվականի սկզբից սկսեցի չարանալ ասում, շատ էի չարացել, ամբողջ էությունս ոնց ստանալու էր։ Ես նույնիսկ այն աշճանի, որ ես նույնիսկ Երևանից բարձր դասում եմ։ Ինձ օգնում էր իհարկե այն, որ ես թատրոնում աշխատում էի, եւ աշխատանքից ինչ որ առնով օգնում էր ծրվել, բայց միևնույն է, նորմալ վիճակի գիտակցության խանգարման նման բան։ Եվ մոտեցավ Սուրբ Սարգսի տոնը, ես եկեղեցի սկսեցի չգնալ, որովհետեւ Աստծո մեղադրանքն էի մոսման մեջ։ Եվ ընկերս առաջարկեց Սուրբ Սարգսի տոնն է գնանք եկեղեցի, ես ասացի չեմ գալիս, ես Աստծուն չեմ ընդունում։ Ու երեկոյան, բայց ուրբաթ-օրը դե շաբաթ-օրը չէ, ուրբաթ-օրը երեկոյան երազ տեսա, երազումս ես գտնվում էի դրախտում, որտեղ հարսանիք էր, դե այնտեղ արդեն ես երազից մի գիտեմ դա դրախտ, գիտակցությունը կա, կանաչ բացատեր, շատ լավ տեղ, հարսանքավորներ էին, հարսուփեսա չկար, բայց դեի որ հարսանիք էր, եւ ուրախանում էին, դհոլ, զուռնա, մարդիկ կենացներ էին ասում բաժակաճառեր եւ մի քիչ էսքոն բացատեր երեխաները խաղում էին։ Երեխաները խաղում էին, ինձ էլ կանչեցին իրաց հետ խաղումից եկավ, ասեցին նույնիսկ հաշվել, մի երեխա շիկահեր, ինքը մի տղա բաժան բաներ անում, այսպես սկսեց ոնց որ ասած հաշվել, հալաբալանից այսպես որ հաշվեց, հետո մի անգամից նայեց ինձ, ինքը երկնագույն աչքերով, ասեց, գիտես ես ով եմ, ասեցի, որ դու Հիսուսն ես, ես պաստորեն գիտեի, ինքը ծիծաղեց փախավ, ասեց դու ես բռնողը, ու իրենք պահքվեցին, ես ընտրում եմ, այսպիսի երազ էր, ես առավոտյան արթնացա և երազը շատ դանդաղ ինձ ցերոց, մի տեսակ համ արթուն էի, համ դեռևս երազի մեջ էի, ուրախության բանի մեջ, և ամենակարևորը այն էր, որ մեջս չարությունը չկար, մեջս սեր էր լցվել և ես բնականաբար գնացի եկեղեցի Սուրբ Սարգիս եկեղեցի գնացի, մեր առաջնորդանից եկեղեցին և այնտեղ ամբողջ ժամանակ ծունկի էի իջել և անկախ ինձանից լացի և այդ լացի հետ ես մաքրվում էր և վիճակս բարելավվեց ես սկսեցի, ես հանգստացել ես չարությունից բան չետաքրքիր աշխատում իհարկե դա Աստծո կողմից է, որովհետև ուրիշ դեպք չէր կարող։ Որտեղ ես հիշում եմ ինչքան չարություն կար մեջս եւ Աստվածամիջություն։ Եվ մի անգամից փոխվեց, չեմ էլ իմանում ինչու այդպես է։ Աստված ողորմացավ, թե ինչու չեմ կարող։ Այսպես եղավ ինձ, ես հիշում եմ չարացել էի, ես փաստորեն այդ փուլերը ձեր ասած չապրեցի, չանցա։ Դուք գուցե բարձր բարկությունը հենց այդ առաջի փուլն է։ Հա,
Հա, առաջի փուլն էր, բայց այս մյուս փուլերը ոնց որ չանցա, ոնց որ ասած ուժում ստացա ոչ ասում եմ։ Պարտավոր չեն բոլոր փուլերը անցնեն։ Լինում է դեպքեր, երբ որ դրանք այդ փուլերը մարդիկ չեն։ Այո, եւ ինձ վրա ոչ մի մարդ հոգեբան աշխատանք չտարավ ճիշտ։ Սաստված։ Դες սաստված աշխատեց, չեք ուզում տեսով։ Դուք աշխատել եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես շատ լավ հիշում եմ այդ չարությունը բարձր։ Դա շատ դեպի հոգեկան խախտում տանող ճանապարհ։ Շատ լավ։ Ունենք մարդ որ դեպքի նկատի։ Այո։ Մի բան ասեմ Մարիաննա ջան, ուղղակի, որ այս վշտի փուլերը, որ մենք սերտում ենք, հա, որ սկզբից լինում է ինքը շոկ, զայրույթ, հետո դեպրեսիա, ընդունում եւ այլն, հիմա Մարիաննան մնացածը կասի։ Այս տեսությունը, երբ որ առաջ է եկել, ուսումնասիրվել է մահամերձ հիվանդներին, երբ որ իրանք ունեն մահացու հիվանդություն եւ ինչ վշտի փուլերով են անցնում։ Եվ այս տեսությունը հետագայում մենք սկսել ենք հոգեբանության մեջ օգտագործել առհասարակ վշտի փուլերի կոնտեքստում։ Բայց շատ կարևոր է, հա, որ հիմա մենք մասնագիտության այս ընթացքում վերապատրաստման իմանանք, որ այս փուլերը նախ վերաբերվում են մահացու հիվանդներին։ Հետո նոր վշտի, այսինքն երբ որ դու հարազատի ես կորցնում, որտեվ հարազատի կորուստի պարագայում, ինչպես անցած անգամ էլ ասեց, հիմա էլ ուզում եմ ընդգծեմ, որ շատ սուբյեկտիվ է եւ ալիքային է անցնում փուլերը։ Դու կարող ես առաջի փուլից մի անգամից հայտնվես վերջի փուլում։ Այսինքն դու ունենաս այդ զայրույթը, դեպրեսիան ու հեչ սուքդ սքալու ժամանակ չունենաս։ Մի անգամից քո մոտ լինի վերականգնում, հիշում եք Գյումրեցի կնոջ պատմությունը, հա, ինքը սքալու ժամանակ չէր ունեցել։ Ինքը վերականգնել էր իր բանը, ուժերը, ռեսուրսները մոբիլիզացվել էր ու գնացել էր գործի։ Այսինքն էդ էլ կա, պարտադիր չի, որ մենք պայման չի, որ անցնենք բոլոր փուլերով, երբեմն նույնիսկ հնարավորություն եւ առիթ չենք ունենում։ Ձեր պարագայում լավագույնն ա եղել, ամոթվել եք եւ չեք անցել։ Հետո գիտեք, ասեմ, որ մարդկանց մեջ էլ փոփոխություն կա այս էմոցիաների ապրման։ Օրինակ, այն ինչ որ ես լսում եմ իմ ծնողներից եւ ինչ որ լսել եմ իմ տատիկից, թե ինչպես են իրանք վերաբերվել, հա, երիտասարդի կորստին կամ ինչպես են իրանք այդ բաներին իրենց էմոցիաները արտահայտել, այսօր տարբերություն կա այդ էմոցիաների արտահայտման ավելի, որտեղ նախկինում հատկապես հարցները ամոթ են ունեցել տան մեջ լացելու, հուսվելու, որտեղ միասին են ապրել կեսուր, կեսրար եւ այլն, ամոթավոր խոսեն, ամոթավոր ասեն, լաց լինեն, բայց այսօր ավելի շատ է այդ ազատությունը եւ ավելի շատ է մարդը հնարավորություն տրված եւ լացելու եւ ցույց տալու իր վիշտը եւ ապրելու եւ այդ ամեն ինչի մասին խոսելու։ Ես կարծում եմ, որ ժամանակի հետ նաեւ մենք այս փոփոխությունն էլ ունենք։ Հաջորդ շրջանը, դա չկա հույս կայանն է կամ չկա հույս շրջանը, երբ որ մարդ գտնվում է հուսահատության ծայրահեղ փուլում եւ մարդիկ հասնում են այս կայանին, նրանք հաճախ տխուր եւ անհույս են զգում, կարող են կարծել, որ դժվար է իրենց կյանքը կազմակերպել, նույնիսկ իմաստ չեն կարողանում գտնել եւ նույնիսկ իրենց մոտ սկսում է այդ դեպի մահացած անձը ձգվելը, հա, որպեսզի հետ բերեն դա այդ հիշողություններն, այդ իրենց հետ ապրելն է, կամ ավելի շատ հաճախ նաեւ լինում է հատկապես մայրերի մոտ իրենց մոտ է ցանկություն առաջանալ մահանալու, որովհետեւ իրենք այս կյանքը շարունակելու ոչ մի ցանկություն եւ հույս եւ ոչ մի մոտիվացիա չեն տեսնում։ Եվ իրենք կարող են իրենց շատ միայնակ զգալ, անտեսված, այդ ինքնասպանության ցանկության, սուիսիդալ ցանկություններ կարող է իրանց մոտ առաջանալ, որովհետև էլի այդ անհույս շրջանի մեջ չեն գտնվում։ Հնարավոր է, որ նրանք իրենց մեղավոր զգան մտածելով, որ իրենց սխալն էր, որ նա մահացավ, եթե նույնիսկ դրա պատճառը չկա եւ այդ շրջանում, այսինքն այդ վարկության եւ շղթման շրջանում առաջացած իրենց հարցը կարող է շարունակվել նույնիսկ այստեղ եւ իրենք այստեղ մնան այս անհույս վիճակում մնան 6 ամսից մինչեւ 1.5 տարի, մինչեւ որ եթե լավ ձեռքում են գտնվում, կարող է այդ վիճակը ավելի հեշտ հաղթահարեն, ավելի գրագետ հաղթահարեն, իսկ մենակության մեջ գտնվող մարդու համար այս վիճակից դուրս գալը ավելի երկար եւ բարդ է լինում։
Հիմա վերջի կայանը, որ կոչվում է նոր մեկնարկներ, այսինքն երբ որ մարդ սկսում է ապագա տեսնել, նոր պլաններ կազմել այդ շրջաններ, դրանք մարդիկ են, ովքեր ընդունել են իրենց կորուստը, ինչպես որ Տեր Հովսեփը ասեց, կիսվեց Դավիթ Հակոբյանի ներկայացած գյուտով, որ մարդիկ լացել են, ընդունել են իրենց կորուստը, արտահայտել են իրենց բոլոր էմոցիաները եւ անցնելով այս ամբողջ շրջանը սքացել են եւ արդեն իրենք հաղթահարելով անցնում են այս երրորդ փուլին, հա, այս կետում նրանք սկսում են մտածել իրենց համար նոր կյանք սկսելու մասին, նրանք պատրաստ են դուրս գալու տնից, ինչ-որ էլի միջոցառումների մասնակցելու, եթե ասենք, չգիտեմ, երիտասարդ ամուսինների կորուստ է լինում, այդ մտածում են, հա, նոր կյանք սկսելու, նորից ամուսնանալու մասին, եթե զավակի կորուստը եւ երիտասարդ ընտանիքի մտածում են նորից զավակ ունենալու մասին, այսինքն նոր պլաններ են սկսում իրենք արդեն կազմել եւ նոր ձևով նորովի սկսել իրենց կյանքը, որը արդեն խոսում է հենց հաղթահարված խնդիրը հաղթահարած մարդու մասին։ Եվ այստեղ կարող են իրենք նույնիսկ այնքան ուժեղանալ, հա, այդ հաղթահարման շրջանում, որ իրենք կարողանան օգնել այնպիսի մարդկանց, որոնք որ այդ նույն վշտի շրջանում են գտնվում իրենց փորձով։ Այս խոսում է այս ոչ ճիշտ ճամփորդության մասին, երբ որ ասացի, որ հետ լինում է, հա, ասում եք այնքան ուժեղ են, որ զավակին կորցրել է, բայց ասում են, որ ես մի տարի հետո նորից զավակ եմ ունենալու, այսա կոչվում է ոչ ուղիղ կամ ոչ ճիշտ ճամփորդություն, եւ որը կարող է լինել մարդու մոտ եւ երբ որ ինքը հաղթարած չի լինում, կամ ասենք, օրինակ շատ կարճ ժամանակով, հա, ինքը կարող է շատ արագ անցնել այս շրջանները, բայց հետո ինչ որ մի բան տեղի ունենա իր կյանքում, ինքը նորից հետ դառնա ընկնի այդ վիճակի մեջ, այսինքն շղթման ու բարկության մեջ, կամ կարող է նորից ընկնի հույսը կորցրած, հա, անհուսալի վիճակի մեջ, այսինքն եթե ինքը լրիվ չի հաղթահարել այդ շրջանը, այդ ժամանակները ճիշտ չի ապրել, բավական է մի փոքր բան, մի կամ մի թարմ դեպք, մի նոր պատահար եւ ինքը նորից ընկնի նույն վիճակի մեջ ու ավելի երկար մնա։ Եվ դրա համար սրա ուրեմն ոնց ասեմ, այս ամեն ինչի ներկայացումը հենց դրա համար է, որպեսզի նախ առաջինը մենք իմանանք մեզ համար, թե ինչ շրջանների միջով է անցնում մարդը, որպեսզի մենք որ շրջանում էլ որ այդ տվյալ մարդուն հանդիպելիս լինենք, հասկանանք, գնահատենք, հա, իրավիճակը եւ համբերությամբ սպասենք կամ իմանանք ինչպես օգնենք այս վիճակ կոնկրետ հույս չունեցող շրջանում գտնվող մարդուն կամ շղթան ու բարկության փուլում գտնվող մարդուն, բայց մենք նախապես պետք է իմանանք տիրապետենք այս ամեն ինչին։ Հիմա էլի նորից այս մասին խոսեցինք, ինչը կարող է ավելի ծանրացնել վիշտը։ Մենք քանի որ խոսեցինք այս մասին, մի փոքր ասելով, որ շատ ծանր են ապրում, երբ որ մանկահասակ երեխայի կորուստ են ունենում կամ երիտասարդի կորուստ են ունենում եւ այդ նույնը ուրեմն մի քիչ տարբեր է լինում, երբ որ մահը սպասված է, երբ որ երկար ժամանակ մարդը տառապել է, անկողնային վիճակում է գտնվում եւ այդ պարագայում արդեն մտածում են, որ այս մարդու մահը կարող է ավելի նույնիսկ փրկություն լինել իր հետ, այդպիսի մի դեպք մենք անի հիշում ես, մենք ունեցանք Երևանի դպրոցում, հա, երբ որ Արցախից տեղափոխված մի ընտանիք կար, հա, եւ ինքը կինը ողնաշարի քաղցկեղ էր եւ այդ վիճակով ինքը տեղափոխվել էր Երևան, անկողնուց գանված եւ ինչքան նոյեմբերից, չէ, հոկտեմբերից մինչեւ փետրվար ինքը իր շրջանը ապրեց, տառապանքների միջով անցավ եւ երբ որ մենք իր հետ աշխատանք տարվեց, նույնիսկ բանը հասավ նրան, որ այդ կինը աթեիստ էր եկել, աթեիստ էր ամբողջ կյանքում եղել, այդպես տեղափոխվել էր այստեղ եւ մեր այցելությունների, աշխատանքների եւ այդ ամբողջ ամոքման շրջանի արդյունքում, աշխատանքի արդյունքում ինքը ընդունեց Աստծուն, ինքնական ցանկություն հայտնեց մկրտվելու եւ մեր շատ սիրելի Տեր Մանուկի միջոցով մենք այդ կնոջը անկողնային վիճակում իր մկրտությունը կազմակերպեցինք դպրոցում իր ամուսնու հետ միասին իրենք զավակներ չունեին, թեև երիտասարդ էին
մկրտվեց եւ երևի մկրտությունից մի 10 օր հետո ինքը մահացավ։ Եվ պատկերացրեք, երբ որ մահվան լուրը իմացանք, մենք մի տեսակ բան ապրեցինք, նախ ուրախացանք, որ ինչ լավ էր, որ ինքը մկրտվեց, նոր մահացավ, Աստծուն ճանաչեց, նոր հոգին ավանդվեց, եւ երկրորդը, որ վերջապես իր այդ տառապանքներին վերջ դրվեց եւ ինքը իր հոգին Աստծուն տվեց։ Այս պարագայում անշուշտ տրավմայի եւ վշտի մասին խոսք լինել չի կարող, որովհետեւ այդ ամբողջ ընթացքը, իր ամբողջ կյանքը արդեն իր ամուսնու համար վիշտ է, որովհետեւ այդ ամուսինը ես թողենք ներեն բոլոր տղամարդիկ, բայց ես երբեք չէի պատկերացրել, երբեք ես չէի տեսել, որ իսկապես կա մարդ, որ երբ որ մենք պսակի ժամանակ ասում ենք, որ հիվանդության ժամանակ աղքատության իր հետ լիներ, այդպիսի ամուսին էր այդ կնոջ ամուսինը, որը շուրջ 2 տարի խնամել էր իր կնոջը բոլոր ձևերով եւ որպես բժիշկ, եւ որպես բուժքույր, եւ որպես սանիտար, ամեն ինչ, եւ այդպես էլ ինքը չէր թողել, որը չթողեց որևէ մեկի իր կնոջը մոտենա, դիպչի եւ ամեն բան ինքն էր արել եւ ինքն էլ իր ձեռքով իրեն հողին հանձնեց եւ վերադարձավ Արցախ։ Եվ իսկապես ես կարծում եմ, որ մի ծառայություն էլ այդպեսի ամուսին լինելն էր այս երկրի վրա։ Ուրեմն հիմա հասկանանք, լավ, վերադառնանք մեր իրականություն, հասկանանք, արդյոք մեր կյանքում եղել են բաներ, որ խոչընդոտել են մեզ վիշտը ապրել։ Կարծում հասարակական կարծիք կա, որը խանգարում է։ Այդ մեկ շատ լավ տարբերակ, այո։ Ավանդույթներ կա, տեղական ավանդույթներ կան, շատ գիտեմ։ Ժողովրդական չի կարելի լացել, չգիտեմ, գիտեմ, անցած անգամ խոսել ենք։ Այո։ Մյուսը նաև երեխաների պարագան, որ մայրը, ասենք եթե երեխաները փոքր են, եւ մայրը երեխաների վիճակը չծանրացնելու համար ավելի տանը, ցույց չտա իր էմոցիաները եւ չարտասվի երեխաների մոտ, չսքա, որպեսզի երեխաները ավելի ծանր չտանեն։ Այս այլ ունենք, որը շատ է կրկնակի բան է, հա, ծանրություն է, բարդություն է վշտի արտահայտման եւ տրավմայի խորության այդ տվյալ անձի մոր համար կամ չգիտեմ թեկուզ հոր համար, հա։ Օրինակ մեր պարագայում մեր кейսի քննարկման մեջ հենց մեր հոգևորականներ չէ, որպեսզի հասարակությունը չնկատի իր լացը, նա զսպել էր իրեն եւ լացում, այո, համայնքը, բայց այնպես ստացվեց, որ նա դրանից արդեն մարմնական խանգարումներ էր ստանում եւ երբ որ երազում չէ, փողոցում հանդիպեց մի կնոջ, ով նման էր իր կնոջը, դա ենթագիտակցորեն անկանում էր տեսնել այդ կնոջը։ Նրանից հետո սկսեց լացել։ Այստեղ էլի կարող փաստենք այն փաստը, որ այո, սոցիալ մշակույթն է մեզ ստիպում, որպեսզի մենք չապրենք այդ վիշտո սուգը, ցույց չտանք դա, թե դա ինչքանով մեզ կանհանգստացնի, ինչքանով մեզ ներսից կկրծի, թե հոգեպես, թե մարմնապես, դրա մասին մենք չենք մտածում, որը ավելի ճիշտ է մենք հաշվի չառնենք այդ այսպես մեր հոգեբանության մեջ ասվում են ինտրոյեկտները եւ սկսենք զգալ, լսել մեր զգացմունքներին եւ տրվենք դրանց, քան թե հաշվի առնենք հասարակության եւ համայնքի կարծիքը։ Ես մի հարց ունեմ, եթե կարելի է։ Խնդրեմ, պրոֆեսոր։ Հիմա զոհվածների առիթներով տարբեր տեղերում միջոցառումներ են կազմակերպվում, ճիշտ է, զրույցի առաջին մասը մի 15-20 րոպե չեմ եղել, եթե խոսել եք այս մասին կներեք, բայց միջոցառումներ են կազմակերպվում, որոնցից մի 2-3-ին ներկա եմ եղել, հրավիրում են գյուղի ժողովրդին, այդ թվում զոհվածի ծնողներին, հարազատներին, ու ինչ որ ներկայացում կամ ինչ որ սալինում այսպես ասած, որը բոլորի մոտ ապահովում է բավականին տխուր մթնոլորտ, ծանր ապրումներ եւ այլն եւ այլն։ Հիմա քանի որ մենք խոսում ենք վիշտը հաղթահարելու մասին, կանամ այս տեսակ միջոցառումները, քանի որ բոլորն էլ եւի նույնաբնույթ են ու նույն ազդեցություն են ունենում մարդկանց վրա, հիմնականում ազդում են դրական իմաստով վիշտը հաղթահարել, թե խորացնում են ավելի։
Շատ լավ հարց տվեցիք Ռուբեն Սարգսյանը, որտեղ երկու օր առաջ ես հեռուստացույցով տեսա, թե ոնց էին հայրերը դպրոցի միջոցառման ժամանակ ուղակի ողբում հեկեկալով, եւ ես շատ ծանր տարա, չգիտեմ, գուցե ես սխալ եմ, բայց ես օրինակ ջղայնացած ինչի են այս մարդկանց բերել այստեղ ու այս վիճակի մեջ հասցրել, բայց գուցե ես սխալ եմ, այ հոգեբաններին չէ կարծում։ Եթե կարելի ավելացնեմ, միջոցառումները այնպես են կազմակերպվում, չգիտեմ, երևի զգացմունքային դաշտում է լինում դրա համար այդպես։ Կողքից եմ նայում, ինձ թվում է այնպես են կազմակերպել, որ հատուկ ավելի լացացնեն մարդկանց։ Հնարավորինս ուզիչ լինի։ Հնարավորինս ուզիչ լինի, չգիտեմ, շարունակական է լինելու, ուզում եմ հասկանամ։ Եթե թույլ տաս Մարիանա ջան, իմ կարծիքով, եթե մարդը գտնվում է վշտի երկրորդ փուլում, որը ընդունման փուլն է եւ դեպրեսիայի, դա շատ ծանր ու շատ կործանարար ու վնասակար կարա լինի, որովհետեւ արդեն մարդը լուրջ դեպրեսիայի մեջ է եւ այդ ամեն ինչը կարա նպաստի, որ իր ցավը ել ավելի խորանա։ Եթե ինքը արդեն այն փուլում է, որ ամոկվել է, հիշում եք անցած հանդիպմանը ես որ նյութս խոսում էի, որն է ցուցիչը, որ մենք հասկանում ենք մարդը իր վիշտը համեմատաբար վերապրել է, երբ որ մարդու համար դա դարձել է պատմություն։ Ինքը դրա մասին խոսում է անցյալով եւ դա իր համար արդեն պատմություն է։ Եթե մարդը այդ փուլում է, պատկերացրեք ինչ որ հուշեր, իր մասին ինչ որ, չգիտեմ, պատմություն ներկայացնում են, դպրոց, նկարներ, սլայդ եւ այլն, դա նպաստում է, որպեսզի մարդը իսկապես ել ավելի ընկալի, որ սա անցյալում կատարված մի բան է, ուրախանա, որ այդ մարդուն իր երեխային կամ չգիտեմ, ամուսնուն հիշում են եւ ել ավելի մտնի այդ պատմության կոնտեքստի մեջ։ Բայց այսինքն այստեղ շատ կարևոր է այդ 1 տարին, որ եւ մշակութային ինքը հենք ունի եւ հոգեբանական, որ այդ 1 տարին օգնում է, որ մարդը իր վիշտը գոնե ամոքի, դրանից հետո այդ ամեն ինչ արվի, ոչ թե 2 ամիս առաջ մահացել է ու այդ ամեն ինչը կատարվում է։ Եվ քանի որ միացել եմ մի բան էլ ասեմ, որ քիչ առաջ ինչն է խանգարում, որ վիշտը ապրենք, այդտեղ վնասակար բաներից մեկն է նաեւ հենց էլի մշակութային բաները, որ օրինակ տղամարդկանց պարագայում ասում են տանենք ցրենք ու տղամարդկանցով գնում են ուտուշ խմուշի ու ուտել խմելա, կանանց պարագայում գնում են հարևաններով սքահան ու մի 20-30 հոգով հավաքվում գնում են այդ մարդու տուն հյուր ու իրանց էլի միտքը այնա որ ցրենք, շեղենք SNN ու էլ ավելի վնասում են ու այս կոնտեքստում ասեմ, որ խանգարող բաներից մեկն է նաև ալկոհոլը, որ շատ տարածված է, որ այս վշտի փուլում մարդիկ սկսում են խմել, ինքը պաշտպանականն է համարվում, բայց պետք է հիշենք, որ ոչ մի պաշտպանական մեխանիզմ եւ արտաքինից եւ ներքինից եկած ինքը հարցը չի լուծում, ժամանակավորապես հետաձգում է։ Այսինքն, եթե մեր մեջ էլ կան այդպիսի մարդիկ, որ երբեմն կարան դիմեն նման մեխանիզմների կամ դուք տեսնում եք ձեր համայնքում ինչ որ մեկը դիմել է այդ պաշտպանական մեխանիզմին, այստեղ կարևոր է ասել, որ սա հարցը չի լուծում, պարզապես ժամանակավորապես հետաձգում է ձեր խնդիրը։ Այսքանը։ Շնորհակալություն։ Տե Լևոն, դուք բան եք ասելու, ասեք։ Հա, ես ընդհանուր թեմայի վերաբերյալ է իմ ակնարկը։ Ուրեմն անցած օրը մի աղջիկա հուղարկավորեցին 21 տարեկան։ Եվ ինքը ծնվել էր սրտի արատով, բայց մայրը չէր ընդունում, որ երեխան սրտի արատով է ծնվել եւ մի խոսքով ամուսնացրեց, այդ աղջիկը հղիացավ, հետո հղիության ընթացքում պարզվեց, որ երեխան էլ է նույն խնդրով եւ կիսուր կերսարը հրաժարվել էին ուղղակի եւ երեխայից եւ հարսից ասելով, որ մեր տղան ինչի պիտի ժամանակից շուտ կնոջը կորցնի, հետո հիվանդ երեխա պա եւ այլն։ Հասկանալի վիճակ էր։ Եվ այդ վիժեցումը, արհեստական վիժեցումը հարսի վրա էր ասել եւ 21 տարեկանում լքեց։ Հիմա թաղման ժամանակ մոր հոգեվիճակը ամբողջ ընթացքում եւ հոգեհանգստին, բանեշիտային եւ թաղման ժամանակ մայրը մերկի զգացում ուներ։ Ինքը գիտի, որ իր սխալի պատճառով է, որովհետև չէր ընդունում, որ իր երեխան հիվանդ էր։ Բժիշկների հորդորը անտեսել էր, որ չի կարելի ամուսնացնել։
զգում է, գիտի, որ իր սխալի արդյունքում է երեխան կորցրել, բայց եւ չեր ուզում ցույց տալ, եւ անշուշտ ցավում էր իր երեխայի համար։ Թաղումի հաջորդ օրը նոր ամբողջովին փլվեց։ Այդ թաղման օրերին ինքը զուստ նստած էր, չէր լացում, չէր բանանում։ Թաղումից հետո, երբ որ եկնահողներ բոլորը գնացին, ես ինչպես սովորություն է, մնացի մինչև վերջի մարտի հետ պիտի գնամ։ Մայրն ու հայրն էին մնացել գլխավերևը երեխայի եւ այդ ժամանակ այնքան լացեցին ու այնպիսի ծեներ էին հանում, որ նախորդ 2 օրերի ուրեմն տեղն էլ հանեցին, այսպես ասած։ Եվ իրենց հետ փորձում եմ հասկանալ խնդիրը, այդ ժամանակ, երբ որ արդեն 3-ով էինք մնացել, հայրը, մայրը եւ ես, այդ ժամանակ նոր եկան գիտակցության, որ իրենց սխալի արդյունքում եղավ դա։ Բայց հիմա փորձում են ապաշխարության եզրեր գտնել եւ այլն, եւ ես իրենց հետ խոսում եմ եւ ծրագրել ենք, որ բարբերաբար հանդիպենք եւ իրենց հասկացնեմ, ուղղորդեմ, որ թերություն ունենալը դեռ, այսինքն, խնդիր չէ։ Այո։ Այսինքն դու թերությունդ կարող ես ընդունել, բայց չդարձնել այն կործանարար, բայց երեխան կարող է չամուսնանալ եւ նորմալ ապրել, այո։ Երկար ապրել, այդ խնդրով ապրել, որովհետեւ այսօր շատերը կան, որ սրտի մի կլապան չունեն, 2 կլապանով նորմալ ապրել։ Չէ, հետո մի մեղքը ծնելա մյուս մեղքը։ Այո, եւ ավելի կործանարար է դարձրել, ներքին հպարտությունը, որ ես չէի կարող հիվանդ երեխա ունենալ, իմ երեխայի անունը պախարակում եք եւ այլն, Այս այլ մշակութային խնդիրն է, Տելևան, որ ես հաճախ միշտ դնում եմ ինչն է մեր մշակույթը շատ հեռու է Աստվածաշնչից եւ այդտեղ որ մենք շատ կարճած լինելով մենք սոցիալ մշակութային նաեւ էակներ, մենք շատ հաճախ մենք մեզ հենց տապալում ենք հետևելով այդ մշակութային ավանդույթներին, որոնք որ ստեղծված են զգացմունքային ֆոնի վրա եւ մեզ իսկապես տանում են շատ սխալ ուղղություն։ Շնորհակալություն, եթե վերջացրեցիք փորձառությամբ կիսվելու համար, որը նույնպես շատ կարեւոր է եւ դրանց հիման վրա նաեւ սովորելու եւ իմանալու։ Այստեղ այդ սխալ կամուրջի մասին մեկ ուրիշ դեպք էլ ունեմ, որ մավան հետ կապված չէ, մի զինվորի, այսինքն արդեն զորացրված զինվորի, ով պատերազմին կորցրել էր ոտքը, իր պսակադրության ժամանակ այստեղան թոփալ եկավ մոտի Քորանին եւ իրեն առաջարկեցի, որ նստի, ասի, որ կարող ես նստած լինել արարողության ժամանակ, որովհետեւ ընդունված կարգ է, զգացվում էր, որ ամաչում է եւ կարծում էր, որ արդեն կես մարդ է դարձել։ Եվ մինչև արարողությունը խոսեցինք, ասեցի, որ մարմնական թերությունը թերություն չէ, թերություն է հոգեկան, երբ որ դու քո համար ոտ չունենալը չապրելու հավասար է։ Եվ ուրեմն տղան հասկացավ ասածս, որ իր տարեկիցները շատերը կան, որ ուզում են այդ պահը ապրել, բայց չկարողացան, բայց ինքը մի ոտքով թոփլդելով արդեն պրոթեզ էին հարմարացրել եւ այլն։ Եկավ, այսինքն խնդիրը երբ որ կա, տարբեր մարդկանց մոտ տարբեր ձև է արտացոլվում։ Ասածս էս է, որ կարևորը այն է, որ մենք կարողանանք մարդկանց օգնենք, որպեսզի իրենք ընդունեն իրավիճակը։ Դա կլինի կորուստ, դա կլինի մարմնի անդամի կորուստ։ Մենք պետք է ունենանք այդ քաջություն պետք է մենք գտնենք մեր մեջ, որպեսզի դա ընդունենք իրողությունը եւ կարողանանք դրա հետ հաշտվենք։ Այսինքն մենք հաշտվենք այդ մտքի հետ, որ այո, այս մեր հարազատը չկա այլևս երկրային կյանքում մեզ հետ չի, կամ մարմնի այս մասը ձեռքը կամ ոտը էլ չունենք եւ պետքա այդ ընդունելուց հետո, երբ որ մենք կարողացանք դա ընդունել, նոր կարողանանք հասկանալ, թե մենք ինչպես կարող ենք ապրել առանց դրա։
այս անցումն է, որ մենք պետք է փորձենք մարդկանց օգնենք, որ հասկանան, եւ ամենակարևորը նաեւ, որպեսզի հատկապես կորուստ ունեցած մարդկանց ընտանիքում մենք պետք է իրենց բացատրենք, որ իրենք պետք է ունենան էլի դարձյալ քաջություն եւ ունակություն իրենց կորուստի մասին սքալու եւ դա անելու բացահայտ ձևով, այլ չկաշկանդվելու եւ բացատրենք, որ նույնիսկ ինքը Հիսուսն ինքն էր, չէ, իր ցավագին զգացմունքները խաչի վրա արտահայտեց, չէ, որ ասաց Աստված իմ Աստված իմ, ինչու լքեցիր ինձ։ Ինչի մասին է խոսում դա։ Դա խոսում է նրա մասին, որ նույնիսկ Հիսուս այդ պահին այդ ցավերը իր վրա առնելով, այդ ամեն ինչը տեսնելով, ինչ որ իր շուրջն է կատարվում, եւ այդ հիասթափությունը եւ մարդկանց արձագանքը եւ իր ֆիզիկական ցավերը, այդ տանջանքները, այդ ամեն ինչի տեսնելուց հետո իրան մի այդ բողոքը կար իր մեջ, չէ՞ որ ինչու ինձ լքեցիր։ Դա նորմալ է, այսինքն մենք էլ պետք է, եթե Հիսուս նման ձևով իր բողոքը, ասեմ, իր ձայնը բարձրացրեց, հա, Աստծուն ասելով թե ինչու լքեցիր եւ թողեցիր, որ ես այս ամեն ինչի միջով անցնեմ, նույնն էլ մենք պիտի այդ քաջությունը մեր մեջ ունենանք եւ լացելու եւ բողոք արտահայտելու եւ ընդվզելու եւ բարկանալու եւ ժխտելու, բայց միևնույն ժամանակ նաեւ իրողությունը ընդունելու, որտեղ այլապես չենք կմտնենք փակուղի եւ չենք կարողանա առաջ շարժվել, բայց մեր առաքելությունը, հա, մարդ արածի առաքելությունը փակուղու մեջ մնալը չի, նույնիսկ այդ ամեն ինչը ապրելով հանդերձ առաջ գնալն է։ Մեջբերված բոլոր օրինակներից այսօր մի քիչ կարծեք մենք վշտի այս խաղապարը կենտրոնացրինք միայն մահվան վրա։ Բոլոր բերված օրինակներ, այո, գորուստերից ամենեն ծանրն է։ Բայց հոգեբանական պատճառները, որոնք վշտի պատճառ են դառնում, դա աֆեկտիվ կախվածությունն է ոչ թե միայն մի սիրելի գորուստի։ Կարող է դա արժեքավոր մի երևույթի, կարող է արժեքավոր մի իրի, առարգայի, չգիտեմ ինչի կապված լինի, եւ դրանց գորուստն էլ մարդկանց մոտ վիշտ է առաջացնում։ Եվ սա մենք ուշադիր պիտի լինենք մեր շրջապատում, որ նման երևույթների երբ հանդիպենք, չսպասենք, որ մահ լինի, որ մենք գնանք մարդկանց տրավմայի ամոքում տանք, այլ կարող ենք մեր յանքի ցանկացած պահվա մեջ հանդիպել այնպիսի երևույթների, որ մեր օգտակարությունը տանք։ Այսինքն ասել ուզածս նաև որ միայն այդ գազեք վիշտը մահվան պատճառով է մեջտեղ գալիս։ Այո, բացահայտ երևույթներից մեկն է, ամենայն ակնհայտ կերպով։ Գուցե տպավորություններ են միսիներ, որ առաջի տողերը որ կարդացինք, վիշտը գորուստի սկալն է, սուկ բառը։ Հավանաբար, եթե այնտեղ օրինակի համար վիշտը իբրև գորուստի ուժեղ հույզ ներկայացվեր, գուցե տարբեր տպավորություն կունենայինք, ուղղակի դա է ուզում ասել։ Իսկ Արսեն ջան, մենք այդ մասին կարող ենք խոսել, ես Տիկին Աբրեսյանի կարծիքը կիսում եմ, ես չեմ ուզում ուղղակի մարդայնացնել ամբողջությամբ, կորցնելով Աստվածայինը Քրիստոսի մեջ, բայց երբ մի բան ասեմ, գուցե իմ ասածից էլ բան լինեք, հայտակվեք։ Երբ ասում ենք կատարյալ մարդ, ուրեմն նշանակում է, եթե կատարյալ մարդը Հիսուս այո ցավ զգաց տարաբեց, տակնաբեց։ Այսինքն ինչ որտեղ հարցադրումով եմ անում, կարող է կատարյալ մարդկության թիմած Աստվածությունը ինչ որ զիջեց։ Հարցադրումով եմ ասում, բայց չեմ ուզում ես հարցի մեջ մտնել, որտեղ երբ ասում ենք կատարյալ մարդ, ուրեմն կատարյալ մարդը այո այդ բոլոր զգացմունքները իր վրա պիտի կրեր, խաչի ցավը, անարքանքի ցավը, իր աշակերտի ուրացումը, իր աշակերտի մատնությունը, իր աշակերտների լքումը, որոնք թողեցին փախան, արթունգեցեք եւ հսկեցեք, մենակ զգացա մարդկային զգացմունքներ են, եւ եթե Քրիստոս կատարյալ մարդ է, եւ մեր Աստվածաբանությունը այդպեսին է ասում, բնականորեն այդ բոլորը զգաց։ Դրա համար Արսեն ջան, երբ որ մենք զրուցում ենք, նորից պիտի խնդրեմ հանգարց բան չանենք, որ այս հարցին չանդրադառնանք ավելի խորակետ, ես ոչ խորակետ մարդ եմ, ոչ խորիմաստ մարդ եմ, ոչ էլ իմաստուն,
Մեկն եմ ցեզնից, ինչքան դուք եք կարդացել, ես էլ նույնն եմ կարդացել։ Քանի արիթ է դրվել Տիկին Աբրեսյան, ես բան չանեմ, չանդրադառնամ նաև այլ արիթով չեմ միջամտի այս հարցին։ Ասեք։ Մեր հոգեբաններից անին, որ հոբի աստվածապանության մեջ մի կարևոր երևույթի անդրադարձավ աստվածապանորեն, շատ գեղեցիկ էր, որ ամենաերկարն է աստվածաշնչի մեջ 70 եւ այլն։ Կարևոր մի հանգամանք կա իր ասածի մեջ, որ ուզում եմ բոլորիս ուշադրության առարգա դառնալ։ Ճիշտ է, Աստված է տվել առիթը, բայց չի նշանակում Աստված բոլոր մեր դրդնչանքներին եւ դրդունչներին առիթ է տվել, հատկապես աստվածաշնչական իմաստով։ Երբ որ ելից քիրքը անաբադային թափառումները մենք կարդում ենք, եւ ժողովուրդը դրդնչում է, ժողովուրդը թշկողում է, Աստված բաժում է այդ մարդկանց։ Դրա համար պիտի ուզենայի, որ այդ չընդարձակվեր այս հարցը, այսքանը շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ես մի բան ասեմ, երկու բան ասեմ։ Ուրեմն առաջինը ես սկզբում նշեցի պարոն Գաբուջյանի, որ վիշտ կարող է եւ սուկ կարող է մարդը ապրել Նեհեմիայի օրինակով սրբության եւ իր համար շատ կարեւոր բանի կորստի ժամանակ։ Հիմա Նեհեմիայի պարագայում Երուսաղեմի տաճարի լատակներ, վերակառուցումներ եւ այդ ավերակ վիճակներ մեր պարագայում էլ Արցախի մեծ մասի կորուստներ, որովհետեւ բոլորս շատերս, որ մենք մեր ընտանիքներում չունեինք կորուստ, չունեինք անձնական վիշտ, բայց իմանալով մենք բոլորս վիշտ ապրեցինք, սքացինք, ողբացինք, որ մեզ համար շատ կարևոր սրբություններ մնաց թշնամու ձեռքը։ Այս շատ տիպիկ օրինակ է ոչ մարդկային կորստի, այլ սրբության, մեզ համար նվիրականի կորստի դեպքում վիշտ ունենալու եւ սգալու։ Ինչ վերաբերվում է Արսենի ասածին, Արսեն ջան, մենակ մի բան ասեմ, ես կողմնակից եմ տարակարծությանը, բայց սրանով հանդերձ ես ասեմ, որ մենք շատ բաներ կորցնում ենք, երբ որ փորձում ենք տաբուի մեջ պահել, եւ ես կարծում եմ, որ մարդկանց անշուշտ մենք մարդկանց տուն գնալով մենք այդ մարդիկ տարբեր են եւ հեչ պարտադիր չի իրանց մեր հետ ոչ էլ պատրաստվում ենք աստվածաբանական լուրջ քննարկումների մեջ մտնել, բայց հերու պահել չի կարելի իրենց սուր գրքից, իրենց միտքը բացել է պետք, անշուշտ այդ ամեն ինչը ճիշտ մարդկանց կողմից, բայց չխոսել, չքննարկել եւ ասել, որ դա խորհուրդ է, ես դրան կողմնակից եմ, չխոսելով, չբացատրելով, մենք իրան ոչինչ չենք տալիս, այլ ասենց անգիտության մեջ հնարավորություն ենք տալիս, որ ինքը ընկնի ուրիշ սխալ մարդկանց ձեռքը ու լրիվ ուրիշ բան իմանա։ Դրա համար ես կարծում եմ, որ մարդկանց հետ միշտ պետք է խոսել սուրբ գրքից, միշտ պետք է խոսել եւ խաչելությունից, եւ չարչարանքներից, եւ ամեն ինչից, որպեսզի մեր ժողովուրդը իմանա ճիշտ գիտելիք եւ սխալ մարդկանց ձեռքը ընկնելուց իմանա նախապես ճիշտը եւ չգայթակղվի ուրիշի տված սխալ գիտելիքներով ու սխալ ձևով իմացության բացում ունենա, այսքանը։ Տիկին Աբրեսյան, ես համաձայն եմ, այնտեղ շատ հստակ կերպով ասվել էր Նեհեման սրբությունների կորուստը, մենք տեսեք, մարդ անհատի մեր սիրելի գորուստի համար շատ ավելի ենք ցավում, քան մի սրբության գորուստի թիմաց, եկեք իրավաշտ լինենք։ Դե հա։ Հիմա դրա համար ես ասում եմ իմ ասել ուզածը ոչ թե թեմայի կապված էր մեր հարկարժան մասնագետներին, որ օրինակները միայն մահվան կապվեցին։ Ես մի սրբության մեր հասարակության մեջ լուրջ մտայնությունների փոխմբռնման շատ բաների մենք կորուստներ ունենք եւ վշտի չենք մատնվում։ Մենք այդ վիշտը չենք ապրում։ Մարդկային փոխհարաբերությունը ոտնագող դառնում։ Մարդը մարդուն թշնամի է դառնում։ Սա վիշտ չի պատճառում մեզ։ Ընդհակառակը թշնամությունը ավելի է շատացնում մեր մեջ։ Իմ ասել ուզածը դա է։ Ես ճիշտ հասկանում եմ, այսօր մեր շրջապատը միայն դժբախտաբար զինվոր թաղելով, սիրելի թաղելով, հարազատ թաղելով է լցված եւ դարաբում դակնաբում ենք, ճիշտ է դա,
եւ մեր օրինակները ամբողջությամբ այդպեսին են, բայց իբրև պատասխանատու եւ ղեկավար մարդիկ շրջահայացության ես գոչ էի ասածի մեջ գոչ կար, որ մի քիչ նաեւ մեր նպատակն մեր հայացքները մի քիչ ավելի լայն սպեկտրով դարածենք, այսինքն չկենտրոնանանք միայն վաղ այս օրերը կարող է անցնեն, բայց մենք այս օրերի մեջ շատ բան ենք գործնում, լավ Խոստացել էի չխոսել, նորից խոսեցի, ներող գնացի։ Մարիաննա ջան, մի բան էլ ես ավելացնեմ, հա։ Ես համաձայն եմ ասվածի հետ, մասնավոր ասեմ, որ Փիլիպեցիս 12-14-ում էլ հստակ գրվում է, որ Աստծո դեմ տրտունջը, հենց համաձայն Աստվածաշնչի, դա արգելվում է։ Սա ճշմարտություն է ցանկացած իրավիճակում, այսինքն չկա մի իրավիճակ, որը կարող է արդարացնել մեր տրտունջը։ Դրա պատճառով Աստված հենց սպանեց իսրայելացիներին, ես համաձայն եմ, անշուշտ։ Սակայն ես բերեցի Հոբը որպես մի վարքի մոդել, որտեղ մենք տեսնում ենք, որ Աստված երկար լռեց, եւ այստեղ ինչն է հետաքրքիր, որ Հոբի վերջի խոսքերը որը եղավ, ասեց. «Ձեռքս բերանիս եմ դնում, մեկ խոսել եմ, այլևս չեմ պատասխանի»։ Բայց այս ամենը եղավ երկար լռությունից հետո, ու երբ որ Աստված եկավ, թեև Հոբը ըստ հոգեբանության ինքը տիպիկ զոհ է, որ Աստված կարար գար, կենտրոնանար իր սքի վրա եւ այլն, ընդհանրապես ոչ մի խոսք չկա Հոբի բանից, սքավոր լինելուց, կորուստներից եւ այլն, եկավ ու ասեց, որ բերանդ փակի։ Այսինքն ես համաձայն եմ, բայց երբ որ մենք գործ ունենք մի մարդու հետ, ով այդ պահին կորցրել է նույնիսկ իր եւ Աստծո կապը, շատ ավելի ապահով է, որպես հոգեբան, թույլ տալ, որ այդ մարդու ագրեսիան դուրս գա, դու իմանաս ինչ կա իր ներսում, քան այդ պահին բերել այն գաղափարը, որ տրտունջը մեղք է, զգուշ, բերանդ փակի եւ այլն, որից հետո մարդը ուղակի կոնտակտի կարա դուրս չգա կամ հակառակը ավելի վատը գնա պասիվ ագրեսիայի։ Պասիվ ագրեսիան տերմինը, եթե ժամանակ ունենանք մի օր կխոսեմ կամ կարող է գուցե շատերը գիտեք դա ինչ է։ Անի ես համաձայն եմ Հոբի բարակային, բայց քո խոսքի մեջ մի քիչ խոսքը այնքան ընդարձակվեց Աստվածաշնչի վրա գնաց։ Այո։ Որ ամեն յուրաքանչյուր դրդունջ կարծես Աստծո կողմից տրված ըլլալու դպավորություն կար։ Ես այդ դպավորության մասին եմ խոսում։ Այո։ Հստակ է ապոչ հոգեբանական երգը Հոբի մեջ արիտ տալը այդ սատանայի եւ Աստծո հարաբերությունը անշուշտ այլ պատմություն է եւ Աստված արիտ տվեց Հոբին այս բոլոր վիճակների միջից անցնել, դա շատ բնական է։ Աստծո տված հնարավորություններն են, բայց դպավորությունը ստեղծվեց, որ Աստվածաշնչի մեջ ամեն դրդունջ, որ Աստծո թեմ է բարձրանում, կարծես Աստված է արիտ տալիս, որ մարդիկ դրդնչան։ Դա է խնդիրը։ Ես այլապես քո ասածի այո ոչ մի բան չունեմ ասել։ Ինչպես գիտենք, հարազատի մահն անխուսափելի երևույթ է յուրաքանչյուրի համար, յուրաքանչյուր մարդու կյանքում, այն հոգետրավմատիկ իրադարձություն է, որն էական ազդեցություն է ունենում անձի հոգեկան գործունեության վրա։ Ուստի վիշտն ապրելու գործընթացը եւ դրա ընթացքի ու հետևանքների ուսումնասիրումը մեծ ուշադրության է արժանացել կլինիկական հոգեբանության մեջ եւ հոգեթերապիայի ոլորտում։ Եվ պատահական չէ, նշվեց, որ դա մահամերձների շրջանում են միայն ուսումնասիրել վիշտը, սակայն այդպես չի։ Վերջին 10 տարիներում հոգեբանների միջազգային միավորման կողմից կազմակերպվում եւ շարունակվում են հատուկ աշխատաժողովներ կորուստ, հետազոտություն եւ պրակտիկա թեմաներով, որոնք ուսումնասիրում են կլինիկական հոգեբանները ուսումնասիրում են այս վերջին 10 տարիների ընթացքում ոչ միայն մահամերձներին շրջանում տեղի ունեցող վշտի ցավի ապրումները, այլ նաև մահացածներից հետո այդ վիշտն ապրողների մեջ։ Հոգեբանական գրականության մեջ առանձնացնում ենք կորուստ, վիշտ, սուգ հասկացությունները, որոնք հաճախ հոմանիշներ են, այսպես ասած, դրանք հենց օգտագործում են որպես հոմանիշներ։ Կորուստը մահվան օբյեկտային փաստն է, երբ որ մենք փաստում ենք մահը, վիշտն անձի եւ անձի հուզական, կոգնիտիվ եւ վարքային հակազդումներն են, կապված նշանակալից անձի մահվան հետ, իսկ սուգը վիշտ ապրելու սոցիալ մշակութային դրսևորումն է, որը մենք բազմիցս մեր քննարկումների մեջ նշեցինք։ Վիշտը կորստի ներքին ապրում է, դրա հետ կապված մտքերն ու զգացմունքներն են,
Եվ շատ կլինիկական հոգեբաններ ուսումնասիրելով վիշտը, ուսումնասիրելով վիշտը եկել են այն եզրակացության, եկել են մտքի, որ անձի կորուստը որպես դիստրես կարող է հոգեկան խանգարումների առաջացման պատճառ հանդիսանալ։ Վիշտն առավելապես բնորոշվում է որպես գործընթաց, որի ընթացքում աշխատում է կորստի հետ կապված հոգեկան ցավի հետ եւ բնականon կենսագործունեություն է։ Սակայն վշտի եւ կորստի ապրումները անհատական են եւ սուբյեկտիվ են յուրաքանչյուր անձի համար եւ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անձ իր վիշտը, իր կորուստը, իր սուգը յուրովի է տանում եւ ինչպես նշեցինք մենք փուլերը, այդ փուլերը յուրովի ձևով են անցնում, կապված է դա ստրեսորի ուժից, կապված է անձի վիճակից, անհատական հոգեբանական առանձնահատկություններից, անհատական տիպաբանական առանձնահատկություններից, մեխանիզմներից, հաղթահարման ռազմավարություններից եւ այլն։ Այսօր չկան հատուկ տեսություններ, որոնք կարող են առանձնացնել վշտի հաղթահարման փուլերը։ Մենք բազմիցս նշեցինք հաղթահարման փուլերը, եւ երկուսը եւս ես կնշեմ, չկան հատուկ տեսություններ, որոնք դրանք հերթականությունը տվել է, քանի որ յուրաքանչյուր անց վշտի հաղթահարման փուլերը յուրովի է տանում եւ ինչպես մեր մասնակիցներից նշեցին, փուլեր կան, որոնք մարդիկ եւ չիմանալ դրանց մասին, չզգալ դրանց մաս, սակայն տարբեր հեղինակներ առանձնացնում են վիշտն ապրելու տարբեր փուլեր, դրանք 3-ից 12-ն են՝ շոկ, մերժում, վիշտ, սուգ, վերականգնում, ավարտ եւ այլն, որոնցից յուրաքանչյուրը նկարագրում է անձի հուզական, կոգնիտիվ եւ վարքային հակազդումները կապված կորստի հետ։ Ես առանձնացրել եմ վշտի 5 փուլերը, ինչպես նշվեց, մերժում կամ ժխտում, դա ճիշտ, այսինքն առաջին փուլը մերժման եւ ժխտման փուլն է, երբ որ տվյալ անձը չի հավատում դրա հետ եւ անընդհատ կրկնում է այն միտքը, որ դա ճիշտ չէ։ Այս փուլում մարդը չի կարողանում հավատալ իրականությանը, այդ պատճառով սկսում է չընդունել եւ անընդհատ մերժել դրա մասին։ Երկրորդ փուլը բարկությունը, ինչու հենց բարկանում է անձը եւ անընդհատ այն միտքն է իր գլխում, թե ինչու հենց ես, դա անարդար է։ Այս փուլում մարդը կարծես դեմ է դուրս գալիս բոլորին, հասարակությանը, աշխարհին, բարկանում է բոլոր մարդկանց վրա, ովքեր նույնիսկ այն մարդու վրա, ով որ իրեն հայտնել է այդ վատ լուրը։ Երրորդ փուլը կոչվում է առևտրի փուլ, այսինքն ես չեմ անի այս կամ այն բանը, միայն թե թող նա ապրի։ Դեպրեսիան 4-րդ փուլը նշվեց բազմիցս, ամեն բան կորցրած է, երբ որ մարդ հասկանում է, որ ամեն բան կորցրած է եւ ոչ մի բան իր համար նշանակություն չունի, այս փուլում առաջանում է ուժեղ հիասթափում կյանքի հանդեպ, հետաքրքրություն է կորչում, բացակայություն, ամեն հետաքրքրությունը թե կյանքի, թե ապրելու, թե ընտանիքի անդամների բոլորի նկատմամբ եւ վերջում ընդունում փուլն է, երբ որ այն կոչվում է ես հասկանում եմ եւ ընդունում եմ, այսինքն տվյալ անձը հասկանում եւ ընդունում է, որ դա այդպես է։ Հենց այս փուլում մարդիկ գնահատում են կյանքը եւ նոր իմաստ բերում դրանում։ Սակայն փուլերի հերթականությունը իրավիճակից ելնելով կարող է խախտվել եւ կարող են փուլեր կան, որոնք կարող են նույնիսկ չիրականանալ, այսինքն տեղի չունենալ։ Առանձնացվել է նաև վշտի 2 տեսակ՝ նորմալ վիշտ եւ ախտաբանական վիշտ։ Նորմալ վշտի դեպքում անձը որոշակի ժամանակ անց կարողանում է հաղթահարել կորստի հետ կապված հոգեկան ցավը, ընդունել կորուստը եւ հարմարվել իրավիճակին, հարմարվել իրականությանը, այսինքն լիովին հասկանալ, որ այո, դա կորուստ է, կորցրել են տվյալ անձին, կորցրել են իրենց հարազատ, ընդունել եւ համակերպել դրա